Բարև ձեզ, եկեք խոսենք event loop-ի մասին։ Ինչ է event loop-ը։ Ուրեմն նախևաճ եկեք պատկերացնենք browser-ը, ընդհանուր։ Այս ամբողջ loop-ը դա browser է, հա, Chrome, Firefox, Internet Explorer եւ այլն։ Browser-ը իր մեջ ունի JavaScript engine, դա այն համակարգն է, որին կարելի է տալ JavaScript կոդ եւ ինքը նրան կաշխատացնի, okay? JavaScript engine-ը իր մեջ օգտագործում է ուրեմն heap եւ stack, որպեսզի հիշողությունը դասավորի, հա? Այսինքն ինքը stack ունի, որտեղ որ ինքը նկարագրում է աշխատող կոդի իրավիճակը, լոգափոփոխականները, որտեղ են գտնվում տարբեր ֆունկցիաների մեջ եւ այլն։ Եվ կա heap, որտեղ որ պահում է հղված արժեքները, զանգվածները, օբյեկտները, ֆունկցիաները եւ այլն։ Հիմա այդ JavaScript engine-ից դուրս կա web API, այն ինչ որ browser-ն է մեզ տալիս։ Դա այն ֆունկցիաներն են, որոնք որ browser-ը տրամադրում է մեզ, որոնց մենք կարող ենք կանչենք, բայց երբ որ կանչում ենք, browser-ն է նրանց աշխատացնում։ Այսինքն browser-ն է մեզ տրամադրում DOM-ը, fetch-ը, set timeout-ը, promise-ները եւ այլն։ Ստեղ դուրս է նաև կան հերթեր, q նշանակում է հերթ, կա task q, մեկ-մեկ կոչվում է macro task q, եւ կա micro task q, փոքր micro task q, event loop-ն էլ այստեղ է։ Հիմա բացառեմ այս ամեն ինչը ոնց է իրար հետ աշխատում։ Ուրեմն, երբ որ մենք մեր JavaScript կոդից կանչում ենք օրինակ set timeout, չէ՞, դա set timeout-ը ընդունում է մի հատ ֆունկցիա, մի հատ callback ֆունկցիա, որը կկանչվի ինչ որ ժամանակ հետո, չէ՞։ Okay, դա կանչում ենք, դա ու գալիս է մտնում է ստեղ browser-ի մեջ։ Browser-ը աշխատացնում է set timeout-ը, սպասում է միջև ժամանակը անցնի, երբ որ ժամանակը անցնում է, այդ callback ֆունկցիան, այդ ֆունկցիան, որ մենք տվել ենք set timeout-ին, ինքը վերցնում է եւ դնում է այս հերթի մեջ։ Event loop-ը ուշադրություն է դարձնում այս stack-ին եւ սպասում է միջև նա դադարկվի, որտեղ վերջապես stack-ը նկարագրում է աշխատող կոդի իրավիճակը։ Նենց որ եթե stack-ը դադարկեն, նշանակում աշխատող կոդ չկա, չէ՞։ Այսինքն ինչ ինքը սպասում է միջև կոդը, այն ինչ որ աշխատում է այս պահին, ավարտվի, ու այդ ժամանակ ինքը գալիս է ստեղ ու այս հերթից հաջորդ տրամաբանական գործը, ֆունկցիան վերցնում է, դնում է stack-ի վրա։ JavaScript engine-ն նկատում է ու stack-ի վրա գործ կանելու ու սկսում է նրան աշխատացնել։ Երբ որ ավարտում է stack-ը, նորից դադարկվում է, event loop-ը էլիս է գալիս աստեղ եւ հաջորդ գործողությունն է վերցնում, դնում է stack-ի վրա եւ JavaScript engine-ը նրան աշխատացնում է։ Հիմա micro task queue-ի մեջ օրինակ մտնում են promise-ի ֆունկցիաները, այն ֆունկցիաները, որ տալիս եք then-ին կամ catch-ին կամ final-ին։ Micro task queue-ի մեջ հիմնականում մտնում են այն ֆունկցիաները, որոնք որ ունեն բարձր կարևորություն, okay? Նենց որ event loop-ը նախ եւ առաջ micro task queue-ից կվերցնի գործեր եւ կդնի stack-ի վրա, իհարկե երբ որ stack-ը դադարեն, եւ task queue-ին միայն ուշադրություն կդարձնի այն ժամանակ, երբ micro task queue-ն լինի դադարկ։ Այսինքն սկզբից այս micro task queue-ի բոլոր գործողությունները կդնի stack-ի վրա, երբ որ դադարկ լինի, նոր ուշադրություն կդարձնի task queue-ին կամ macro task queue-ին, այդտեղից արդեն գործ աշխատանքները կվերցնի եւ կդնի stack-ի վրա, որպեսզի JavaScript engine-ը նրանց աշխատացնի։ Node.js-ի պարագայում գրեթե նույն բանն է ստացվում, ուղղակի այդ դրսին տուփը ոչ թե browser-ն է, այլ հենց node-ն է։ Եվ կամստե web API ունենանք, ունենք C++ API։ Այսինքն՝ տակից, երբ որ մենք կանչում ենք, օրինակ, file system-ի ինչ որ ֆունկցիաներ, որպեսզի կարդանք file, գրենք file, ինչ որ network բանը, ինչ որ path-ը ուղարկենք HTTP-ով եւ այլն, դա տակից իրականում կանչում է C++ կոդ։ Բայց մնացածը մոտավորապես նույնն է, այսինքն C++ կոդը, երբ որ ավարտում է այդ գործողությունը անել, ավելացնում է callback ֆունկցիան, այն ֆունկցիան, որ պետք է հաջորդը աշխատի հերթերի մեջ, event loop-ը այդ callback ֆունկցիան վերցնում է, դնում է stack-ի վրա, JavaScript engine-ը նրան աշխատացնում է։ Հիմա եկեք տեսնենք մի շատ պարզ օրինակ։ Ուրեմն ստեղ ես գրել եմ call stack, որպեսզի նկարագրեմ call stack-ում ինչա կատարվում, task queue-ում ինչա կատարվում եւ micro task, okay։ Եկեք HTML-ում ստեղծենք մի հատ կոճակ, button։ Մեջ դեն գրենք, չգիտեմ, click me։ Okay, ինչ որ ասեմ, բան, հիմա եկեք այդ կոճակին գտնենք document .query selector։ Եվ իրեն ավելացնենք, ուրեմն event handler, որ click անելու ժամանակ իմանանք, այնպես որ add event listener click,
click the depkom, toch kanchi, hete vel function. Stagel, aneng alert. Yay. Chos nas mi ban. Աշխատացնենք նրան, տեսնում ենք կոճակը, click ենք անում իր վրա, տեսնում ենք yay, ելի ենք click անում իր վրա, տեսնում ենք yay, չէ՞։ Հիմա տակից ինչ է կատարվում։ Ունախ եւ այս JavaScript engine-ը աշխատացնում է, չէ՞։ Հենց որ գալիս է ստեղ, քո stack-ի վրա stack frame կա, իհարկե, որտեղ որ ինքը ասում է, որ մենք գտնվում ենք տող 2-ի վրա, չէ՞։ Եվ ինքը տակից ուրեմն կանչում է query selector-ին, որը ֆունկցիա է, որը browser-ի մեջ է։ Browser-ը վերցնում է այդ query selector-ը, ասում է իրականում արդյունքը սրա սա է, կոճակն է, հետո իրան add event listener ենք անում, click ենք անում եւ տալիս ենք այս callback ֆունկցիան, չէ՞։ Հենց որ հիմա browser-ի mod կա այս ֆունկցիան, իրան mod։ Վերջ, այսքանը ավարտում ենք, կոդը բացվում է եւ իհարկե մեր callback-ը դառնում է նույնիսկ դադարք։ Հիմա վсё, ամեն ինչ դադարք է։ Հիմա այն պահին, երբ որ մենք click ենք անում, այս կոճակը սխմում ենք, browser-ը նկատում է, որ սխմվել է ու ասել է մի ոպե։ Ռուբենի կոդը ինչ որ միտեղ add event listener-ը, արա, հա հեսա։ Add event listener-ը ուսել են ֆունկցիանա։ Դե ցոր ինքը ինչ կան, ինքը կվերցնի այս ֆունկցիան, երբ որ ես click անեմ, եւ կդնի task queue-ի մեջ, այստեղ։ Okay։ Եվ այդ պահին, ուրեմն event loop-ը կնկատի, որ մի ոպե callback-ը դադարք է, task queue-ի մեջ էլ այս ֆունկցիան կա։ Կվերցնի այդ ֆունկցիան եւ կտեղադրի callback-ի մեջ։ Եվ դա կաշխատի, եւ մենք կտեսնենք այն պատոհանը։ Այսինքն, այ հիմա երբ որ ես կսխմում եմ click, բուպ, այ այդ ամեն ինչը եղավ։ Browser-ը վերցրեց այդ ֆունկցիան դրեց task queue-ի մեջ, event loop-ը վերցրեց այդ task queue-ից դրեց callback-ի մեջ, JavaScript engine-ը աշխատացրեց եւ ահա մենք տեսանք այս պատոհանը։ Հիմա եկեք ուսումնասիրենք այս օրինակը։ Ուրեմն նախևաս JavaScript engine-ը պետք է սա աշխատացնի, network callback-ի վրա կավելացնի մի հատ stack frame, որտեղ որ նա ասի, որ նա գտնվում է տող 2-ի մեջ, չէ՞, stack-ից է սկսում։ Ինքը կանչում է set timeout ֆունկցիային, որը browser-ի մեջ է, հանձնելով այս ֆունկցիան եւ 0։ 0-ը նշանակում է չենք ուզում սպասենք ընդհանրապես, network ինչ կանի, browser-ը, քանի որ տեսնում է, որ 0 է, ասի, օ, ժամպե չի սպասել, միանգամից այս ֆունկցիան վերցնում է և դնում է task queue-ի վրա։ Հիմա այս ժամանակ event event loop-ը չի կարող սա վերցնի եւ դնի task callback-ի վրա, որտեղ callback-ի վրա frame կա, աշխատող կոդ կա։ Հենց որ ասում է, օքեյ, բաց չկա, կսպասեմ։ Հետո JavaScript engine-ը անցնում է հաջորդ տողին, 6, հենց որ անցնում է 6-ին, եւ հետո heap-ի մեջ ինքը ուրեմն ստեղծում է այս ֆունկցիան, չէ՞։ Այս ֆունկցիան, ահա, հետո global փոփոխական է ստեղծում foo, որը հղում է այս foo-ին եւ այլն եւ այլն։ Okay, այսքանը բարձ է, այս heap-ի մասը չնկարական։ Okay, ստեղծում է այս foo-ն։ Հետո մենք կանչում ենք այս foo-ին, որը վերադարձնում է մի հատ promise, մի հատ խոստում, որը միանգամից resolve է անում, այսինքն խոստումը կատարում է փոխանցելով ինչ-որ արժեք, կապչունի։ Եվ մենք ասում ենք then-ի ժամանակ, ուրեմն մենք ուզում ենք սա ստանանք։ Այսինքն, երբ որ գալիս ենք ստեղ, երբ որ գալիս ենք տող 12-ին եւ կանչում ենք ուրեմն այս foo-ին, հետո foo-ն կանչում է new promise, դա արդեն browser-ն է։ Browser-ը վերցնում է այս ֆունկցիան եւ տեսնում է, որ ինքը միանգամից resolve-ը արվել, նենց որ then-ի համապատասխան ֆունկցիան վերցնում է եւ դնում է այս անգամ micro task queue-ի մեջ։ Բայց event loop-ը մեկ չի կարող սա աշխատացնել, որովհետև հոպ, callback-ը դեռ դադարք չի։ Նոր JavaScript engine-ը 12-ից հետո գալիս է ու ասում է, օքեյ, էլ կոդ չկա աշխատացնելու, նոր callback-ի ինֆորմացիան ջնջում է։ Այմա callback-ը դադարք է։ Հիմա event loop-ը ունի ընտրություն, որը աշխատացնի սա թե սա։ Micro task-երը միշտ ունեն ավելի բարձր կարևորություն, նենց որ ինքը նախ եւ աջ աշխատացնում է սա, այսինքն սա վերցնում է եւ դնում է callback-ի մեջ, աշխատացնում է նրան, JavaScript engine-ը աշխատացնում է նրան, հանում է նրանից, եւ քանի որ callback-ը հիմա դադարք է, նոր վերցնում է սա, դնում է callback-ի վրա, JavaScript engine-ը աշխատացնում է նրան, հանում է եւ ահա մեր կոդը ավարտում է։ Նայեք ստեղ, աշխատացնում ենք նրան, սկզբից տեսնում ենք alert 2, սա, որովհետև ինքը micro task-ից է եկել, ավելի կարևոր է, ավելի շուտ է աշխատում, քան թե սա, որը գալիս է երկրորդ։
Այսինքն պարզում է, որ event loop-ը իրականում շատ պարզ համակարգ է։ Ինքը ընդհանրապես նստում է ստեղ browser-ի մեջ կամ node-ի մեջ, նայած, եւ ընդհանրապես ուշադրություն է դարձնում հերթերին եւ stack-ին։ Եվ այն պահին, երբ որ stack-ը դադարեք, ինքը գնում է հերթից համապատասխան հաջորդ գործողությունը վերցնում է, դնում է stack-ի վրա, JavaScript engine-ը դրան աշխատացնում է։ Այդքան բան։ Իսկ հերթի մեջ դնում է հաջորդ callback-ը, այսինքն ինֆորմացիան գալիս է հերթի մեջ, արդեն browser-ի մեջ web API-ից set timeout-ն է դնում ինչ որ ֆունկցիա իր մեջ, fetch-ն է դնում, երբ որ ավարտում է, գնում է ինչ որ HTTP call-ով ինչ որ բան բերում է, եւ we promise-ի then-ը կանչում է, այդ համապատասխան ֆունկցիան օրինակ դնում է micro queue-ի մեջ։ Երբ որ domain add event listener-ը կանում, եւ այն պահին, երբ որ an event-ը որին դուք ուշադրություն եք դարձնում լինում է, թե դա click-ը, թե move-ը, թե ինչա, այդ պահին ինքը համապատասխան ֆունկցիան վերցնում է, բերում է գցում է task queue-ի մեջ։ Event loop-ն էլ ընդհանրապես նրան վերցնում է, դնում է stack-ի վրա, JavaScript engine-ը նրան աշխատացնում է։ Այդքան բան։ Հուսով եմ, այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։